Հոկտեմբերի 1-ին մեծ խանդավառություն ու ոգևորություն էր տիրում նոյեմբերյան քաղաքում։ Կամոյի 8 հասցեում, ուր նախկինում տեղակայված էր Հայխնայի բանկի մասնաճյուղը, բացվեց նախադեպը չունեցող հեքիաթ մանկական սրճարանը գործարար Աստղիկ Մամյանի նախաձեռնությամբ։ Բացման արարողությանը ներկա էին նոյեմբերյանի քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը, երեխաների կրթության ու դասերակության բնագավառի ներկայացուցիչներ, բազմաթիվ հյուրեր։ Քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը իր ողջունի խոսքում շնորհավորեց բոլորին, սրճարանի բացման կապակցությամբ կարևորեց քաղաքում մանուկների հանգստի իրական վայր ստեղծելու անհրաժեշտությունը, ինչպես նաև սրճարանի դերը մանուկների գեղագիտական դասերակության, նրանց մեջ առողջ մտածողության ձևավորման, լիարժեք սերունդ կրթելու գործընթացում։ Սիրելի երեխաներ, հարգելի ծնողներ, հյուրեր, թույլ տվեք շնորհավորել բոլորիս այս հրաշալի միջոցառման առիթով նոյեմբերյան քաղաքում մանկական հեքիաթ սրճարանի բացման առիթով։ Ես շատ ուրախ եմ, քանի որ հեքիաթ սրճարանը բացում է հեքիաթ մանկապարտեզի հարևանությամբ, այն միակն է մեր քաղաքում, ինչու՞ նաև տարածաշրջանում, և համոզված եմ, որ այս տարածքը, այս սրճարանը կլինի մեր հոգիների համար շատ հաճելի վայր։ Այդ հաճախակի կլսվի մանկան ճիճով, ինչին իսկապես մենք սպասում ենք։ Համոզված եմ, որ բոլոր համայնքներից մենք այստեղ ունենանք այցելուներ, իրենց միջոցառումը այս հաճելի սրահում, հաճելի ձևով կկազմակերպեմ և հաճելի տպավորություն կստանամ։ Սրճարանում տիրող ոգևորությունն ու ուրախությունը համակել էր և մեծերին, և փոքրերին։ Հանդիսավար Նաիրա Աբրահամյանը մասնակիցներին կտրեց իրականությունից և բոլորը մի պահ կարծես թե ընկան մանուկների կախարդական աշխարը։ Փոքրիկ դերասանները գեղեցիկ դերակատարումներով ներկաներին ստիպեցին իրենց զգալ որպես հեքիաթների հերոսներ։ Ես չգիտեմ, թե որն է այն շարժառիթը, որը ձեզ մղել է ստեղծելու այս հրաշալի ընտանեկան հանգստի և երեխաների հանգստի օջախը, ստեղծել երևի ձեր չիրականացած մանկական երազանքների մասին։ Ամեն դեպքում այդ շարժառիթը հրաշալի է, շատ ազնիվ է, և ես միայն ուրախ եմ, որ մեր կարևորությամբ ստեղծվել է մանկական հանգստի և ժամանցի այս հրաշալի օջախը։ Ես շնորհավորում եմ ձեզ և ցանկանում եմ, որ մեր երեխաները և մեր ընտանիքները վայելեն այս հրաշալի հեքիաթներով լեցու, գույներով լեցու օջախը։ Շնորհակալություն և շնորհավոր։ Մթնոլորտը այնքան տրամադրող էր, որ մասնակից պապիկ-տատիկները ևս կարծես մանկացել էին։ Այսուհետ նոյեմբերյանի տարածաշրջանում նրանք փոքրիկների հետ կունենան հանգստի իրենց հեքիաթային անկյունը։ Շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, ինձ և իմ թոռնիկներին հրավիրելու համար։ Ինչպես տեսնում եք, ներսի և դրսի ձևավորումը շատ հաճելի է, տրամադրություն բարձրացնող, և համոզված ենք, որ եթե դրան գումարվի սպասարկման բարձր մակարդակը, կուլտուրան, ուրեմն կլինի մեր երեխաների համար ամենահաճելի, ամենալավ հանգստի ժամանցի վայրը։ Մանկական սրճարանին յուրահատուկ գրավչություն էին հաղորդում սիրված հեքիաթների դրվագներով և գլխավոր հերոսների պատկերներով նկարազարդումները, որոնք գեղարվեստական բարձր մակարդակով իրականացրել էին նկարիչ Արայիկ Աբովյանը, շինարար վարպետներ Ասատուր Նասիբյանը, Ալբերտ Ազատյանը, ովքեր արժանացան նոյեմբերյանի քաղաքապետարանի շնորհակալագրերին։
Սրճարանն ունի բոլոր հնարավորությունները երեխաների հանգիստը նրանց նախասիրություններին համապատասխան կազմակերպելու համար։ Հաճախորդները կարող են ըստ ճաշակի պատվիրել սրճարանում գործող խոհանոցում պատրաստված էկոլոգիապես մաքուր թխվածքների թարմ տեսականին։ Հեքիաթ մանկական սրճարանի սեփականատեր Արտակ Բաղինյանի և նրա տիկնոջ Աստղիկի կողմից կազմակերպվել էր տոնական ճոխ հյուրասիրություն։ Ներկաների բարձր տրամադրությունը առավել քան խոսում էր։ Մանկական սրճարանի բացման նախաձեռնությունը անհրաժեշտ էր և ժամանակամետ։